Բարև ձեզ Աստծո ժողովուրդ, տորնում եմ ամեն մեկի Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Թող ուղղակի Աստծո օրհնությունը լինի ձեր կյանքի վրա։ Այսօր կարճ կսովորացնեմ, թե ինչ է Աստծո օրհնությունը, սիրելիներս, քանի որ չկան Աստծո օրհնություններ, սիրելի քույր եղբայրներ, կա Աստծո օրհնություն։ Աստված ստեղծեց մարդուն, Աստված օրհնեց մարդուն, ու Աստված ասեց, Ծննդոց 1:28, աճեցեք, բազմացեք, տիրեք, իշխեք, հա, Աստծո օրհնությունը, սիրելիներս, սա Աստծուց մարդուն ուղղված գերբնական կարողություն է հաջողության հասնելու համար։ Աստծո օրհնությունը, սա Աստծուց մարդուն ուղղված գերբնական կարողություն է հաջողության հասնելու համար կամ հաջողություն ունենալու համար։ Չկան Աստծո օրհնություններ, սիրելիներս, կա Աստծո օրհնություն։ Օրհնությունը մեկն է, որով Աստված օրհնեց Ադամին։ Ադամը իր անհնազանդության պատճառով դուրս եկավ այդ օրհնության տակից։ Հետո Աբրահամը մտավ Ծննդոց 12-րդ գլուխ այդ օրհնության տակ։ Ու երբ որ մենք կկարդանք Գաղատացիս 3-րդ գլխի 13-րդ խոսքը, Աստծո խոսքը կասի մի հետաքրքիր բան։ Ուրեմն Գաղատացիս 3:13, Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքի, շատ հետաքրքիր է, գնեց, ինչ վճարեց Քրիստոս իր կյանքը։ Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքից մեզ համար անեծք լինելով, որովհետև գրված է անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, որ Աբրահամի օրհնությունը հեթանոսների մեջ լինի, կամ ուրիշ թարգմանությամբ, որպեսզի մենք ժառանգենք Աբրահամի օրհնությունը։ Հիմի Քրիստոս մեզ գնեց օրենքի անեծքից, որպեսզի մենք ժառանգենք կամ ունենանք Աբրահամի օրհնությունները, սիրելիներս, Աբրահամի օրհնությունը, ներողություն, ոչ թե օրհնությունները։ Հիմա որպեսզի հասկանանք, թե ինչն է Աբրահամի օրհնությունը, սիրելիներս, մենք պիտի նայենք Աբրահամի կյանքին։ Ինչ ուներ Աբրահամը, ինչով Աստված օրհնեց Աբրահամին ու ինչը դարավ Աբրահամի կյանքում օրհնության արդյունք։ Աստված օրհնեց Աբրահամին ու Աստծո խոսքը ասում է, որ Աբրահամը հարուստ էր, Աբրահամը առողջ էր, նա ուներ երկար տարիների կյանք ու նա ուներ դիրք թագավորների հետ, իշխանների հետ, նա շփվում էր հավասարը հավասարի հետ։ Սա էր այն օրհնությունը, որ Աբրահամի վրա էր։ Երբ որ խոսում ենք օրհնությունից, սիրելիներս, պիտի նկատենք, որ օրհնությունը սա անեծքի հակառակն է ու երբեք ու երբեք չի փոխվել։ Այսինքն չեղավ այնպիսի ժամանակ, որ Աստված ասեց, հիմա փոխում եմ, հին ուխտում օրհնությունը սա էր, նոր ուխտում օրհնությունը սա է, չէ, ինչպես օրհնությունը հին ուխտում էր, 2-րդ Թողունաց 28-րդ գլխում, այդպես էլ օրհնությունը հիմա է։ Հիմա, երբ որ խոսում ենք 2-րդ Թողունաց 28-րդ գլխից մինչև 14-րդ խոսքերը, սիրելիներս, Աստված խոսում է օրհնությունը, 14-ից հետո Աստված խոսում է անեծքը, ու հարստությունը սա օրհնության մի մաս է, ու սա երբեք ու երբեք չի փոխվել։ Երբ որ հին ուխտում խոսում է օրհնության մասին ու խոսում է հարստության մասին 2-րդ Թողունաց 28-րդ գլխում, սիրելիներս, նոր ուխտում սա Աստված չփոխեց, ու չեղավ այնպես, որ հին ուխտում օրհնությունը հարստությունն էր, այն նոր ուխտում արդեն փոխվել է, հարստությունը դարել է անեծք։ Ու ես հարց ունեմ բոլոր իմ քույր եղբայրներին, ովքեր մտածում են, որ հարստությունը օրհնություն չի, ու ես հարց ունեմ, բա ի՞նչ է հարստությունը, եթե օրհնություն չի։ Եթե հարստությունը օրհնություն չի, ապա հարստությունը անեծք է։ Բոլոր իմ քույր եղբայրներին, ովքեր մտածում են, որ բժշկությունը օրհնություն չի, ես հարց ունեմ, բա ի՞նչ է բժշկությունը, եթե օրհնություն չի, ապա անեծք է։ Հիմա 2-րդ Թողունաց 28-րդ գլխում, սիրելիներս, Աստծո խոսքը հստակ ասում է, որ հարստությունը օրհնություն է, ու հստակ Աստծո խոսքում գրված է, որ պարտք կտաս, բայց դու պարտք չես վերցնի։ Իսկ անեծքների մեջ Աստծո խոսքը ասում է, որ պարտք կվերցնես, բայց դու պարտք չես տա։ Առակած 10:22 Աստծո խոսքը ասում է, որ տիրոջ օրհնությունն է հարստացնում և աշխատելը մի բան չի ավելացնում, կամ մեկ այլ թարգմանության մեջ ասում է, որ տիրոջ օրհնությունն է հարստացնում և նա իր հետ ցավ չի ավելացնում կամ վիշտ չի ավելացնում։ Սիրելիներս, մենք պիտի հասկանանք օրհնությունը անեծքից բաժանման սահմանը։
օրհնությունը սա Աստծուց արձակված գերբնական զորություն է հաջողություն հասնելու համար։ Ես չեմ խոսում, սիրելիներս, նրա մասին, երբ որ ինչ-որ մեկը կգնա հարստության հետևից, մամոնայի հետևից, թողելով Աստծուն։ Երբ որ ես խոսում եմ բարգավաճում կամ հարստություն, ես խոսում եմ Աստծով բարգավաճում, Աստծով հարստություն, Աստծով օրհնություն, սիրելիներս։ Մենք չենք խոսում վերցնել ինչ-որ բան պոկել ու գնալ Աստծուց։ Չէ, սրա մասին չի խոսքը։ Օրհնությունը սա Աստծուց արձակված տիրոջ օրհնությունն է հարստացնում։ Տիրոջ, տիրոջից արձակված զորություն է։ Բայց Աստծո խոսքը ասում է, որ մենք չձգտենք հարստության, այսինքն մենք չթողենք Աստծուն ու գնանք հարստության հետևից։ Եթե ինչ-որ մեկը թողում է Աստծուն մամոնայի պատճառով, սա նշանակում է, նա թողեց մի տիրոջը, գնաց ֆորցարայի մյուս տիրոջը։ Իհարկե, այստեղ սա չափանիշ չի, գումարը ստեղ չի դառնում չափանիշ օրհնության, բայց ասել, որ հարստությունը կամ ֆինանսը օրհնություն չի, սա աստվածաշնչյան չի, սիրելիներս, քանի որ Աստված օրհնում է իր զավակներին ունենալու հաջողություն հարստության մեջ, Աստված օրհնում է իր զավակներին ունենալու հաջողություն բժշկության մեջ, այսինքն Տերը արդեն բժշկել է մեզ, Տերը արդեն մեզ հարստացրել է, Քրիստոս աղքատացավ, որ մենք հարստանանք, ու մենք դանում ենք Քրիստոսում, մենք վերցնում ենք այդ օրհնությունները Քրիստոսում, մենք չենք վազում դրանց հետևից։ Չէ, մենք վազում ենք Քրիստոսի հետևից, իսկ օրհնություններն են գալիս մեր հետևից։ Այնպես որ թող Տերը օրհնելով օրհնի քեզ, քայլի Աստծո զորության մեջ, քայլի Աստծո օրհնության մեջ, եղիր օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ու իմացիր, որ բժշկությունը, դիրքը, երկար տարիների կյանքը, ֆինանսները, բարգավաճումը, սրանք օրհնություն են, բայց սրանք դու ունենում ես Աստծո մեջ մտնելով, Աստծո հետ փոխհարաբերության մեջ ու Աստծուց օրհնվելով, թող Տերը օրհնելով օրհնի քեզ, սիրելիս։